Ողջույն։ Մեր նախորդ երկու տեսանյութերում մենք ծանոթացանք այն հիմնական գործառույթներին, որ ունի դասարանական նոթատետրը։ Այս տեսանյութում պատրաստվում եմ ձեզ ներկայացնել մի տարածք, որը ինչ-որ չափով, նշեմ, որ ոչ ամբողջությամբ, կրկնելու է դասարանական նոթատետրի գործառույթները։ Դա ֆայլ զգրության հատվածն է, որը երևում է ձեր առարկայի հիմնական էջում, փոստ զգրության կողքին։ Ինչ արեցինք մենք դասանական նոթատետրում։ Գրադարան ստեղծեցինք աշակերտների համար առանձին տետրեր ունեցանք և ընդհանուր գործածության միաժամանակյա աշխատանքի համար բաժին ունեցանք։ Այդ ամենը կարելի է ստեղծել նաև files բաժնում։ Նրա գլխավոր էջում դուք տեսնում եք ուսումնական նյութեր գրությամբ բանակը, որը ցանկացած դեպքում արդեն ստեղծված է լինում։ Այնտեղ մուտք գործելով դուք կտեսնեք դատարկ տիրույթ, որտեղ կարող եք վերբեռնել կամ ստեղծել այն բոլոր ուսումնական նյութերը, որոնք հարկավոր են աշակերտին կարդալու համար։ Այսինքն, դասանական կամ ուսումնական նյութեր բաժնում տեղադրված ցանկացած նյութ աշակերտները կարողանալու են միայն տեսնել և միայն կարդալ, այնտեղ որևէ փոփոխություն անել նրանք չեն կարողանալու։ Ստացվում է, որ այս բաժինը ինչ-որ չափով փոխարինում է դասանական նոթատետրի գրադարան բաժնին։ Դուք կարող եք այստեղ որևէ նյութ վերբեռնել, upload կոճակը ստեղծելով համակարգչից, ձեր ներբեռնած նյութերից կամ ձեր գրիչից որևէ բան ընտրելով և open կոճակը սեղմելով։ Կարող եք նոր նյութ ստեղծել այստեղ, կարող եք բանակներ ստեղծել ձեր առարկայի տարբեր թեմատիկ բաժանումներով և կարող եք այս տարբեր տեսակի, տարբեր ֆորմատի նիշքեր ստեղծել, որպես փաստաթուղթ, որտեղ ուսումնական նյութերը կպահվեն համակարգված և հաջորդաբար։ Files բաժնում դուք կարող եք նաև գլխավոր հատվածում յուրաքանչյուր աշակերտի անվամբ նոր բանակ ստեղծել, այն անվանելով յուրաքանչյուր աշակերտի անուն ազգանվամբ։ Եվ աշակերտների հետ պայմանավորվեք, որ այդ աշակերտը իր բանակի ներսում ստեղծի առանձին բանակներ դասանական և տնային աշխատանքների համար և յուրաքանչյուր օրվա տնային հանձնարարությունը, յուրաքանչյուր օրվա դասանական աշխատանքը կատարի բացառապես այդ տարածքում։ Ստացվում է, որ այս բանակն էլ ինչ-որ չափով կփոխարինի աշակերտի անձնական բանակին դասանական նոթատետրում մեկ տարբերությամբ։ Եթե աշակերտի անձնական բանակը դասանական նոթատետրում հասանելի է միայն աշակերտին և ձեզ, ապա այս պարագայում աշակերտի բանակը հասանելի է ամբողջ դասարանին միաժամանակ, ստացվում է, որ աշակերտները կկարողանան նաև տեսնել իրար տետրերը։ Այս հատվածում դուք կարող եք նաև այնպիսի փաստաթուղթ ստեղծել, որի վրա աշակերտները կարող են աշխատել անմիջապես, որոշակի փոփոխություններ կատարեն, իսկ դուք էլ ընթացքում տեսնեք նրանց աշխատանքը։ Դրա համար ստեղծում ենք նոր փաստաթուղթ, օրինակ ստեղծում ենք Word փաստաթուղթ, անվանում ենք այն և բացված փաստաթղթում ցանկացած տիպի առաջադրանք կարող ենք կազմել։ Աշակերտներից կպահանջվի պարզապես մտնել այդ փաստաթուղթ, փոփոխություն կատարել և դուք այն կտեսնեք։ Այս տարբերակը հարմար է խմբային աշխատանքների պարագայում։ Դուք կարող եք անվանել խումբ 1, խումբ 2, խումբ 3, յուրաքանչյուր խումբ մտնի իր անհրաժեշտ բանակը, իր համարակալմամբ, խմբի անվանմամբ բանակը, աշխատել այնտեղ, բայց այն միաժամանակ տեսանելի կլինի նաև մյուսների համար։ Այսպիսի աշխատանքներ մենք տեղադրելու ենք նաև խմբային աշխատանքների ժամանակ խմբերի ներսում։ Մի կարևոր հանգամանք, որը շատ անհրաժեշտ է ֆայլեր բաժնում նյութերը, փաստաթղթերը պահելու համար, դա ցանկացած փաստաթղթի անվանումն է։ Հարկավոր է ճիշտ անվանել փաստաթուղթը, որովհետև այստեղ ժամանակի ընթացքում բազմաթիվ նյութեր են հավաքվելու և որևէ փաստաթուղթ գտնելու ժամանակ դժվարությունից խուսափելու համար ցանկալի է, որ այդ փաստաթուղթը ունենա և ամիս ամսաթիվ, ունենա և այն թեման, որին նվիրված է, միգուցե այն աշխատանքի տեսակը, ինչի համար ինքը նախատեսված է, որպեսզի և դուք և աշակերտները կարողանաք և այստեղ և ուսումնական նյութեր բաժնում ձեր փնտրած փաստաթուղթը արագ և արդյունավետ գտնել։
Այսպիսով, այս թեմայի ընթացքում կարծես կարողացանք լուծել աշակերտական տետրերի հարցը, կանխատեսել ու կանխարգելել հնարավոր դժվարությունները և ուսումնական գործընթացն առավել բազմաձև ու հետաքրքիր դարձնել, կիրառելով տարաբնույթ ուսումնական նյութեր, աշակերտներին հնարավորություն տալով ցուցադրելու իրենց աշխատանքների արդյունքները։ Ուսումնական ու աշակերտական նյութերի տեղադրման համար որ տարբերակն էլ որ հետագայում ընտրեք, Files-ը թե Class Notebook-ը։ Ամենակարևորը այդտեղ նյութերը համակարգված պահելն է։ Միայն այդպես կարդարացվեն այն ջանքերը, որ դուք որպես ուսուցիչ պիտի ծախսեք թե ձեր, թե աշակերտների համար կարգին ու համակարգված աշխատատարածք ստեղծելու համար։ Իսկ մեր դասընթացում ամենահետաքրքիրը դեռ առջևում է։ Հաջորդ թեմայի շրջանակներում կտեսնենք, թե ինչպես կարելի է տարաբնույթ առաջադրանքներ ստեղծել, տեղադրել առանձին հատվածում, ստուգել աշակերտների առաջադրանքները, գնահատել դրանք և վերադարձնել աշակերտներին։